Mai buhi barcra molecular miațiunării chimiei laboratoria în polimerneri electraha orta canuțiune în hetazotum. Uțiun așar un pahancivață, amenașat usumnă sirvognăriți. Baiți ghitașa tohnere der țancali arțiun chicen hasel. E pe hăghita ca în timnel ierec tarva hetazotusian hamar ghiduțian comiteiți dreamașnore și ahelu gorțianțel. Իմ աստը կանմաններանում, որ ստանանք այնպեսի նյութ, որը կլնի ավելի մաչելի մետաղներից, և նրանց հետ աշխատելը ավելի հեշտ կլինի։ Մետաղները ունեն ինչ-որ թերություններ, օրինակ այն, որ կարող են կտրվել, կարող են ինչ-որ ժամանակի ընթացքում ավելի փխրուն դառնալ և կոտրվել, ջարդվել, փշրվել, իսկ պոլիմերները այդպեսի թերություններ չունեն, իրենք ավելի նաև մաչելի են և նրանք ավելի հեշտ են ստացվում։ Եթե կարողանան ստանալ մետաղներին փոխարինող պոլիմերներ, ապա գիտության ոլորտում նոր քայլ կանեն, հիմա ամբողջ թիմով քիմիական նյութեր են միախառնում, փորձարկում, նորարար մեթոդներով են աշխատում։ Կառուցվածքը շատ կարևոր նշանակություն ունի, և մեր կողմից, գիտական խմբի կողմից մշակվել է եղանակ, որը որ հնարավորություն է տալիս սինթեզել այնպիսի պոլիմերներ, որոնք որ այլ եղանակներով ընդհանրապես սինթեզել հնարավոր չէ։ Այստեղ վստահեցնում են, արդյունքը փոփոխություն կբերի մարդկանց կյանքում, քանի որ էլեկտրակտիվ պոլիմերների կիրառման շրջանակը լայն է։ Կարող են կիրառվել, ասենք, թեթև մարդկոցներում, այդ լիթիումական մարդկոցներում, սենսորներում, ավելի թեթև և ամենակարևորներից մեկը հակակոռոզիոն ծածկույթներ, որոնք որ հիմա շատ այսպես հեռանկարային ուղություններից մեկն է համարվում։ Աշխատում են, որ մշակվող պոլիմերները բարձր ջերմակայունություն ու լուծելիություն ունենան, որը թույլ կտա էլ ավելի ընդլայնել կիրառելիության շրջանակը։ Հեռանկարային ուղություններից է դրա կիրառումը արհեստական մկաններում։ Եթե կարողանան ստանալ այնպիսի մկան, որը որ կկարողանա փոխարինել մարդու մկաններին և ոչ գաբարիտներով, ոչ այլ ուրիշ ինչ-որ պարամետրերով չզիջի մարդու մկաններին, մենք կարող ենք արդեն անել ինչ-որ սինթետիկ ստացված մկանների տրանսպլանտացիա, կամ կարող ենք ստեղծել ինչ-որ էկզոսկելետներ, որոնք որ կօգնեն մարդկանց, այնպիսի մարդկանց, ովքեր որ ընդմիշտ կորցրել են, օրինակ, քայլելու ունակությունը կամ ձեռքը շարժելու ունակությունը։ Էլեկտրակտիվ պոլիմերները կարող են կիրառվել նաև ռոբոտաշինության մեջ, ճկուն դարձնել ռոբոտների շարժը։ 3 տարվա ուսումնասիրությունից հետո մտադիր են ևս մեկ դրամաշնորի դիմել ու ստացած արդյունքը արդեն կիրառական փուլում հետազոտել։ Քրիստինե Ոսկանյան, Էդգար Դավթյան, Լուրեր։